Խոշոր վթարլորու մարզում այրվել են երկու օպել, երեք մարդ տեղափոխվել է հիվանդանոց, մեկի վիճակը ծայրահեղ ծանր է։ Օրվա համայնքը նոր խաչակապ մոլորակը պարզել է հերթական գյուղի խնդիրները։ Մշակութային մեծ իրադարձություն մարզկենտրոնում փառատոնը համախմբել էր մարզի մշակույթը ներկայացնողներին և KFC-ն ամփոփել է սելֆի մրցույթի արդյունքները։ Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, սա մոլորակի հիմնական թողարկումն է, բարեցես։ Եվ այսպես խոշոր վթար է տեղի ունեցել Լոռու մարզում, այրվել են երկու օպել, երեք մարդ տեղափոխվել են հիվանդանոց, նրանցից մեկի վիճակը ծայրահեղ ծանր է։ Արեն Ավակյանը դեպքի վայրից քիչ առաջ է վերադարձել, տեղեկությունները փորձել ենք ամփոփել ռեպորտաժում։ Հերթական խոշոր ավտովթարն է տեղի ունեցել Լոռու մարզում, սպիտակ տանող ավտոճանապարհին երկու մեքենա են բախվել, որի հետևանքով հրդեհը բռնկվել, այրվել են երկու Opel Magnis-ի ավտոմեքենաները։ Ժամը 16:58-ին սպիտակի ռշեշփրկարական ջոկատ ահազանգ է ստացվել այն մասին, որ հրդեհը բռնկվել սպիտակ Երևան ավտոմայրուղու վրա։ Դեպքի հետևանքով տուժել է 3 մարդ, վերջիններս ծանր վիճակում տեղափոխվել են Սպիտակի բժշկական կենտրոն, որտեղ վերջիններս ստացել են առաջին անհետաձգելի բուժօգնություն։ Այժմ էլ տուժածներից մեկը գտնվում է վերակենդանացման բաժանմունքում, իսկ երկուսի վիճակը բժիշկները գնահատում են միջին ծանրության։ Բոլոր տուժածները կոտրվածքներ ու տարբեր աստիճանի այրվածքներ են ստացել։ Դեպքի վայրում են ճանապարհային ոստիկանության, շտապօգնության, Սպիտակի հրշեջփրկարական ծառայության աշխատակիցները եւ փորձագետներ։ Ներկայումս նյութեր են նախապատրաստվում դեպքի մանրամասները պարզելու ուղղությամբ։ Այժմ ոստիկանությունը փորձում է պարզել նաեւ տուժածների ինքնությունը։ Ըստ նախնական տվյալների, բոլորը արական սեռի ներկայացուցիչներ են, իսկ Glory News-ի տվյալներով 30-ից 40 տարեկան։ Դեպքի վայրում այժմ մեքենաների հրդեհը մարվել է, նշանակվել են մի շարք փորձաքննություններ, նշվում է, որ մեքենաների բախումն այնքան ուժգին է եղել, որ օպելներից մեկի շարժիչը մի քանի մետր հեռու է շպրտվել։ Ռոպեներ առաջ արտակարգ իրավիճակների նախարարությունից տեղեկություն է ստացվել, որ տուժածներից մեկը 88 թվականին ծնված Արամ Մկրտչյանն է, ով Վանաձորից է, նրա վիճակը միջին ծանրության է։ Տուժածներից մեկը Արման Բադեյան, կրկին ծնված 1988 թվականին, նա Արչուտ համայնքից է, իսկ Կարեն Կիրակոսյանը, ում բնակության վայրը դեռևս հայտնի չէ, ըստ տեղեկությունների ներկայումս տեղափոխվում է Երևան բուժումն այնտեղ շարունակելու համար։ Նշենք նաև, որ սրանք նախնական տվյալներ են։ Սարգիս Գոքորյան, Արին Ավակյան, Մոլորակ, Սպիտակ։ Շարունակում ենք թողարկումը, օրվա համայնքը նոր խաչակապ, համայնքապետի հետ զրուցել ու խնդիրների մասին տեղեկացել է Անի Հարությունյանը։ Լոռու մարզի նոր խաչակապ համայնքում առաջնային լուծում պահանջող խնդիրը ոռոգման ցանցի ոչ բարվոք վիճակն է։ Համայնքում չկա նախադպրոցական ուսումնական հաստատություն, մշակույթի տուն ևս։ 227 տնտեսություն և 700 բնակիչ ունեցող գյուղում կա գիշերային լուսավորության խնդիր։ Բնակիչների հիմնական զբաղմունքը հողագործությունը, անասնապահությունը և արտագնա աշխատանքն են։ Համայնքը գազաֆիկացված է, գյուղում կա դպրոց, որը ջեռուցվում է։ Ճանապարհները իդեալական լինելուց հեռու են, սակայն քիչ թե շատ բարեկարգ են, նշեց համայնքի ղեկավարը։ Խնդիրները շատ կա գյուղում, բնական է, բոլորը չի որ հաշտված են, բոլորը չի որ հարթված են, բայց ձեր առաջնահերթությունները հիմնականում այսօր ոռոգման ջրի խնդիրն է, որ չունենք, ոռոգման համար առաջինը դա ոռոգման խնդիրն է, ու մնացածը կա էլի կարծում եմ, որ ասենք միջազգային լուսավորություն, որ հաճելի կլներ, որ ունենայինք, գազից չեմ բողոքում, ճանապարհներից չեմ բողոքում։ Անի Հարությունյան, Մոլորակ։ Մշակութային մեծ իրադարձություն Վանաձորում, փառատոն, որը համախմբել էր մարզի մշակույթը ներկայացնողներին, Վաչե Մատինյանն է ներկայացնում մանրամասները։ Լոռու մարզպետարանի մշակույթի և սպորտի բաժնի կողմից արդեն ավանդական դարձած ազգային նվագարանների ժողովրդական երգի «Պարի ասմունքի» փառատոնը կազմակերպվում է պետական աջակցություն մշակութային միջոցառումներին ծրագրի շրջանակներում։ Նպատակը ժողովրդական ավանդույթների ու արվեստի պահպանումն է։ Այն նպաստում է մեր աճող սերնդի գեղագիտական դաստիարակությանը, ճաշակի բարձրացմանը, գաղափարական զարգացմանը և նաև ժամանակակից քաղաքացու ձևավորմանը։
Լոռու մարզպետարանի մշակույթի և սպորտի բաժնի առաջատար մասնագետը նշեց, որ յուրաքանչյուր ճշմարիտ մշակույթ տվյալ ժողովրդի անհատականության կնիքն է, և վերջինս խորապես համոզված է, որ օտար մշակույթային արժեքների յուրացումը տկարեցնում է հյուրասնողի ազգային ոգին։ Այս տարի փառատոնը աննախադեպ էր մասնակիցների թվով։ Մասնակցության համար շուրջ 50 հայտ է ներկայացվել մարզի տարբեր համայնքներից։ Հիմնականում բացի Վանաձորի մեր պարային համույթերի և անհատ կատարողներից մասնակցում են Ստեփանավան քաղաքի, ուրեմն պարային համույթներ անհատ կատարողներ, Տաշիր համայնքից, Սպիտակ համայնքից, Ալավերդու համայնքի պարային համույթն է, գյուղական համայնքներից հատկապես հատկանշական է նշեմ Սառչապետ և Մեծավան համայնքների մասնակցությունը պարային, իդեպ ասեմ հրաշալի համույթներ են, և Օձունի մշակույթի ակումբի ուրեմն պարային համույթները և անհատ կատարողները։ Նմանատիպ միջոցառումները գտնվում են Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի անմիջական ուշադրության կենտրոնում, մասնակիցները գնահատվում էին հատուկ ընտրված ժյուրիի կողմից։ 5 բալանոց ուրեմն սիստեմ նշանակած, ժյուրին բոլորին լսում է, վերջում կատարվում է բալերի հաշվարկ, եւ ըստ բալերի հաշվարկի կատարվում է մրցանակների բաշխումը եւ հաղթողներին որոշումը։ Փառատոնի արդյունքները կամփոփվեն 3 օրվա ընթացքում։ Անվանակարգերում հաղթողները Արթուր Նալբանդյանի կողմից կպարգևատրվեն պատվոգրերով եւ հուշանվերներով։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոնդորակ։ Հիմա սպասարկման ոլորտ KFC-ն ամփոփել է սելֆի մրցույթի արդյունքները։ Բոլոր ուշագրավման դրամասները առաջարկվող տեսանյութում են։ Ով կարող է պատրաստել և վաճառել սենդվիչ։ Ով ամենաարագը կուտի ֆրի։ Եվ վերջապես, ով ամենաարագը կհավաքի KFC So Good բարակապակցությունը։ Սրանք Վանաձորի KFC-ում կազմակերպված խաղերն են, որոնց մասնակիցները առավել համարձակ հաճախորդներն են։ KFC-ում հավաքվելու հիմնական պատճառը, սակայն, ուրիշ էր։ KFC ցանցի Վանաձորի մասնաճյուղը հոկտեմբերին հայտարարել էր սելֆի մրցույթ։ Մասնակիցները պետք է KFC-ում արված ինքնանկարը տեղադրեին KFC Վանաձոր Facebook-յան էջում։ Առավել շատ հավանության արժանացած նկարների հեղինակները ըստ մրցույթի կանոնների պետք է ամսվա ավարտին պարգևատրվեին մրցանակներով։ Առաջին, երկրորդ և երրորդ տեղերը զբաղեցրած մասնակիցների համար KFC-ն պատրաստել էր խորհրդանշական նվերներ։ Երրորդ տեղում Facebook-ի օգտատեր ու KFC-ի հաճախորդ Լիլիթն էր, ով հավաքել էր այսպես կոչված 144 լայք։ Երկրորդ հորիզոնականը զբաղեցրեց Հասմիկը իր թիմով, նրանց հավաքած միավորները հասնում էին մոտ 500-ի։ Իսկ ահա առաջին պատպավոր հորիզոնականում 669 լայքով հայտնվեց Գոհարն իր թիմով։ Լավագույնները արժանացան մրցանակների, իսկ KFC Վանաձորի տնօրեն մնացական Կարապետյանը հիշեցնում է, որ միջոցառումը շարունակական է լինելու։ Ուղղակի պետք է հետևել, միանալ մեր էջին, KFC Վանաձոր Facebook-յան էջին, և արդեն տեղեկանալ ինչ պլաններ և ինչ նախագծեր ունենք կոնկրետ այդ ամսվա և հաջորդ ամիսների համար նախատեսած։ Իդեպ KFC-ի ոչ վիրտուալ խաղերի մասնակիցները եւս արժանացան մրցանակների ու զեղչի քարտերի, ոմանք էլ դարձան KFC-ի պատվավոր հյուրեր։ Նշենք նաեւ, որ պատվավոր հյուր դառնալու համար անհրաժեշտ է պարզապես առավել հաճախ այցելել KFC։ Սարգիս Գոքորյան, Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Այսքանը սպասվող եղանակի մասին տեղեկություններ կարճատև դադարից հետո կներկայացնի Անի Մարուկյանը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս եւ մաղթում ամենայն բարի ցտեսություն։Լյուքս և տեխնոլայն խանութները միավորվելով առաջարկում են առավել շահավետ պայմաններ։ Բում ակցիա, գնելով համակարգիչն ընդամենը 190,000 դրամով կստանաք համակարգչային աքսեսուարներ, սեղան, Wi-Fi, ռոտեր, պլանշետ կամ հեռախոս, շտապեք։ Եվս մեկ աննախադեպ առաջարկ, բջջային հեռախոսները և շատ այլ առաջարկվող տեսականին կարող եք գնել ինքնարժեքով, իսկ ապարիքն առավել հարմարավետ պայմաններով։ Լյուքս և տեխնոլայն, հասցեն, բոլորիս է ծանոթ։ Քաղաք Վանաձոր, Տիգրան Մեծի 28։ Լյուքս մասնագիտացված խնուցրա, խնայեք ձեր ժամանակը։
Շուրջ 10 տարի առաջ 68 ուսանողի համար իր դռները բացեց Հայաստանի ազգային ագրարային համալսանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ բարձրագույն մասնագիտական կրթություն է ստանում 500 ուսանող։ Տնօրինության մշտական ուշադրության կենտրոնում են ուսումնական բազայի հզորացումն ու կրթության որակի բարելավումը։ Բարեկարգվում է ուսումնական մասնաշենքը։ Մասնաճյուղում գործում են անասնաբուժասանիտարական փորձաքննության, սննդի անվտանգության, գեոդեզիայի, գյուղմեքենաների և սարքավորումների, ավտոմոբիլների և տրակտորների, մեքենաների մասերի, ֆիզիկայի և էլեկտրոտեխնիկայի, հողային հետազոտությունների և այլ լաբորատորիաներ ու կաբինետներ։ Ժամանակակից տեխնիկական միջոցներով հագեցած կոնֆերանս դահլիճը հնարավորություն է տալիս լիարժեք խորհրդատվություն անցկացնելու համար։ Ագրոտուրիզմի զարգացման բնագավառում մասնավորապես տուրօպերատորների և շահագրգիռ ֆերմերների վերապատրաստման գործընթացում Հայաստանի ազգային ագրարային համալսանի Վանաձորի մասնաճյուղը սրտորեն համագործակցում է Լոռու մարզպետարանի և Ֆրանսիայի ՊԱԿ-ի մարզ այն խորհրդի հետ։ Սփյուռք տեղեկատու, զանգահարել 51 99 99 հեռախոսահամարով։ Փնտրում եք որևէ կազմակերպության հեռախոսահամար, զանգահարեք Սփյուռք շուրջօրյա տեղեկատու 51 99 99։ Անվճար տեղեկատվություն Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի 20,000 կազմակերպությունների և պետական կառույցների մասին։ Սփյուռք տեղեկատու 51 99 99։ Անհրաժեշտ տեղեկատվություն օրվա ցանկացած պահին 51 99 99։ Eva Dent ստոմատոլոգիական կլինիկա։ Բարձրակարգ սպասարկում, իդեալական հիգենիկ պայմաններ, փորձառու, բարձր որակավորում ունեցող բժշկական անձնակազմ, գործում է ծառայությունների լիարժեք փաթեթ, իմպլանտների տեղադրում, կերամիկական և մետաղական բրեկետների տեղադրում, պրոթեզավորում, ատամների կոսմետիկ բուժում, սպիտակեցում, փայլեցում։ Ուշադրություն, փոքրիկ այցելուների համար ունենք հետաքրքիր մանկական բուժսենյակ, որը կհեշտացնի ձեր երեխայի այցն ատամնաբուժարան։ Eva Dent, ձեր գեղեցիկ ժպիտը մեր այցեքարտն է։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը, Eva Dent ստոմատոլոգիական կլինիկան, ինչպես նաև տեխնոլայն և լյուքս էլեկտրոտեխնիկայի խանութ սրահների ցանցը։ Այժմ ծանոթանանք օթերևութաբանների կանխատեսումներին։ Լոռու մարզում նոյեմբերի 7-ին օդի միջին ջերմաստիճանը սպասվում է մինչև 13 աստիճան տաքություն։ Այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների գիշերային և ցերեկային ժամերին։ Դաշիրում գիշերը 1, ցերեկը մինչև 9 աստիճան տաքություն։ Ալավերդիում գիշերային ժամերին կանխատեսվում է 3, ցերեկը մինչև 11, Սպիտակում գիշերը սպասվում է 4, ցերեկը մինչև 14 աստիճան, Ստեփանավանում գիշերը սպասվում է 3, ցերեկը մինչև 12, Վանաձորում գիշերը կդիտվի 5, ցերեկը մինչև 16, Մայրաքաղաքում գիշերը 1, ցերեկը մինչև 16 աստիճան տաքություն։ Հանրապետության ողջ տարածքում նոյեմբերի 7-ին սպասվում է առանց տեղումների արևային եղանակ, 8-ին արևելյան շրջաններում կդիտվի ամպամածության ավելացում, 9-ից 10-ին շրջանների զգալի մասում ժամանակ առ ժամանակ հնարավոր են տեղումներ, 11-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, քամին հյուսիսարևելյան է 2-ից 5 մետր վարժկյան արագությամբ, 8-ի ջերմաստիճանը 7-ից 11-ի ցերեկ աստիճանաբար կնվազի 5-ից 7 աստիճանով։ Երևանում նոյեմբերի 7-ից 11-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, 9-ից 10-ին ժամանակ առ ժամանակ սպասվում են տեղումներ։ Եղանակի մասին այս թողարկման համար այսքանը։ Ամենայն բարիք ձեզ, ցտեսություն։